Մեր ընդդիմության մի հսկայական հատվածի կամ ամենաակտիվ հատվածի խոսույթները եւ քաղաքականությունները մշակվում են Հայաստանից դուրս։ Իրենք դա իրենք ներքաղաքական կյանքի հետ ոչ մի կապ չունեն։ Իրենց կապը արտաքին քաղաքական օրակարգերի հետ է եւ իրենք արտաքին քաղաքականության ներքին արգելակներն են, այսպես ասենք։ Իսկ ժողովրդավարական կյանքը, որ ժողովրդավարական կյանքը ժողովրդավարական երկրին եւ ժողովրդավարական կառավարության չի կարող թուլացնել կամ չի կարող խանգարել, որովհետեւ դա քննարկում է, դեբատ է սկզբունքների շուրջ եւ այլն եւ այդպես շարունակ։ Բայց ելի եմ ասում, այն ինչ որ դուք նկատի ունեք, ընդդիմության սեգմենտում մենք ունենք ընդամենը արտաքին էմիսարներ, որոնք կատարում են արտաքին հանձնարարականներ։ Բառիս բուն ուղիղ իմաստով, եւ դա կարծում եմ ակնհայտ է։ Եվ ստեղ խնդիրը, հարցը, որը քննարկվում է այդ հարաբերությունների մեջ, եթե ներքաղաքականի կոնտեքստում նայենք, մի բանի մասին է, Հայաստանի Հանրապետությունը պետք է լինի անկախ պետություն, թե պետք է չլինի անկախ պետություն, թե պետք է լինի պսևդո, այսինքն այն որ ասում են ԱՆՄ կա, ԱՄՆՄ չկա,